Ավանդավորական կառույցները կարողանում են կուսակցության ղեկավարների հետ նստել բանակցությունների և անել առևտուր։ Կուսակցյանը դա ձեռնատու է, կուսակցություններին ձեռնատու է, ինչի որ ցտե պայմանավորում են մի օկու հետ, մնացածը արդեն թոները ժողովուրդը, բայց ոչխարի պես հետևից հովվի, հետևից պարտավոր են գնալ։ Բանակցություններ է գնացվի կուսակցության ղեկավարների և աղանդավորների հետ, ընտրությունների հետ կապված։ Ես այժմ ունեմ նկարները, որ կուսակցության ղեկավարը հատու գնացել էր Գյումրի հանդիպելու աղանդավորների հետ, հայավետարանական եկեղեցու հետ։ Միանշանակ արդեն քաղաքական ոլորտը սկսվում է, պատրաստում են ընտրությունները և հիմնականից արդեն սկսում են աշխատելը։ 350,000 ոչ առաքելական եկեղեցու հետևորդ։ Եթե վերցնենք մաքուր քայքայի ճաղանդ, դա մոտավորապես 280,000 հոգի։ Մենք խոսում ենք 800 հեկտար հողատարածքի մասին, որը տրվել է Արտաբանը Ղարաբաղում, հանձնել ենք այդ հողերը, բայց ոչ չի խոսում նրա մասին, որ այստեղ Հայաստանում, օրինակ ավետարանական եկեղեցին, գնել է բազմիցս հողեր, շինություններ և այդ գույքը ամբողջովին չի են պատկանում հայկական ավետարանական եկեղեցին, այլ պատկանում է Ամերիկայում գտնվող կառույցին, գլխամասին։ Մենք ունենք այս հրավադրությամբ գրանցված 65 կառույց, որից մի 10-ը դա ավանդական եկեղեցիներն են, հայ առաքելականը, կաթողիկներն են, ուղղափառը, և մեկ ոչ ավանդական կրոնական կառույց, դա Ուղադավան ավետարանական եկեղեցի, որը գրանցվել է 2 տարի առաջ, միայն այս մի եկեղեցին է, որը չունի գլխամաս արտասահմանում և ֆինանսավորում արտասահմանից։ Մնացած բոլոր կրոնական կառույցները ֆինանսավորում են արտասահմանից։ Մորմոները բացել են 2 կայքեջ, որտեղ տալիս է և միասեռական հարաբերությունները և ալյասեռումը։ Հատուկ աղջիկերքի համար առանձին, հատուկ տղաների համար առանձին։ Ընդհանուր ամբողջ աշխարհով։ Այս կայքերը արտասահմանում են բանարը, բայց հիմա Հայաստանում է դա գործում, ամբողջ աշխարհում, Հայաստանով կարաս բացես։ Դա mormonboys.com, mormongirls.com, բացում եք, դե մեկ ամնավերջը լեսարվածները։ Սա հոգևոր դաշն է, մենք ինչ ենք մեր երիտասարդներին սովորացնում։ Համաձայն օրենքի կա վարչություն, որը հսկում է կրոնական կառույցների գործունեության հետ և օրենքի կատարման։ Դա մեր մոտ կրոնական կառույցների և ազգային փոքրամասնությունների վարչությունն էր, որը մադարլա ՊՕԱԿ։ Նրանք պետք է հետևեն, բայց մեր օրենքը, քանի որ ոչ լիակատար է, ընդը տված է, որ ենթարկման լուծարման, բայց մեխանիզմը չկա լուծարայինի։ Դա մենք ունենք օրենքի պակաս, մեկ։ Մենք ունենք մասնագետների պակաս, որ նստեն որակավորեն, որտեղ ամեն մի կրոնական կառույցին, եթե հիմա կպնում ես, արտասահմանից մի քանի փաստաբաններ են գալի, լավ վարչատրվող, և մարդու իրավունքների ոլորտի, ասենք, նայելով, շեշտելով, իրենք կարողանում են ցանկացած վճիռ հանեն Եվրոդատարանը։